Թիվ 11 ընտրատարածքը ներառում է 44 համայնք, որից 12-ն Ասկերյանի, 16-ը Մարտակերտի և 16-ը Շահումյանի շրջանից։ Այստեղ ձևավորվել է 44 ընտրատեղամաս։ Ասկերյանի շրջանի Խաչենի համայնքի ընտրացուցակով ունեն 225 ընտրող, որից 145-ը ժամը 17:00-ի դրությամբ մասնակցել էր ընտրություններին։ 11 կոտորակ 14 ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահի խոսքով ընտրատեղամասը բաց էր ժամը 8:00-ից։ Ակտիվությունը սկզբից այդքան էլ հաջող չէր, բայց ժամը 9:00-ից արդեն ժողովուրդը նկատվել է ակտիվություն։ Ընտրության ասպայի դրությամբ խախտում չկա, 7 թեկնածուի ունենք, 2 վստահված անձիկ, բոլորն էլ ուրեմն ընդանում է արդար ընտրություն։ Գյուղատնտեսական աշխատանքներով պայմանավորված գյուղական համայնքներում ընտրական հանձնաժողովի անդամներն ընտրություններին քաղաքացիների ակտիվություն են նկատում առավոտյան և երեկոյան ժամերին։ Ոմանք հերթական, իսկ Ինեսը Աբրահամյանն առաջին անգամ է կատարում քվեարկություն, չի թաքցնում այսպես իրեն զգում է լիարժեք քաղաքացի։ Առաջին անգամ եմ մասնակցում ընտրություններին և շատ ուրախ եմ դրա համար, և ինձ համար այսօրը կարծես տոն է, և կարծում եմ, որ յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է մասնակցել ընտրություններին, դա կարելի է համարել յուրաքանչյուր քաղաքացու պարտքը։ Քաղաքացիական պարտքը կատարելու զգացումով առաջազորում ընտրողներն ակտիվ էին վաղ առավոտից։ Համայնքի 11 կոտորակ 1 ընտրատեղամասում ցուցակով ունեն 524 ընտրող։ Ժամը 17:00-ի դրությամբ ազգային ժողովի պատգամավորի ընտրություններին առաջազորում մասնակցել էր 310 քաղաքացի։ Տեղամասը բաց է ժամը 8-ից, նախապատրաստական աշխատանքները 7-ից սկսված կատարվել է, 8-ին հայտարարվել է տեղամասը բաց, տեղեկացված է տարածքային ընտրական հանձնաժողովին, այս պահի վրա նկատվում է ակտիվություն։ Թիվ 11 ընտրատեղամասում առաջադրված է 1 և ինքնառաջադրված 6 թեկնածու։ Ընտրատեղամասերում ազգային ժողովի պատգամավորի 7 թեկնածուներից ոչ բոլորն ունեին վստահված անձինք, հետևելով ընտրություններին ներկա վստահված անձինք խախտումների մասին բողոքներ չունեին։ Այս պահի դրությամբ չկա արձանագրված խախտում, ընտրությունը գնում է իր հունով, աշխուժություն կա, մարդկանց տրամադրությունը բարձր է, մի փոքր լարվածություն կա, կարծում եմ դա թեկնածուների քանակից է ու մրցակցություն կա, բայց այդ լարվածությունը, այսպես ասած, բնական գործընթացի մեջ է, կոնտեքստի մեջ է։ Վանքի 11 կոտորակ 14 ընտրատեղամասում ընտրողների թիվը հասնում է 997-ի, ժամը 17-ին իր քաղաքացիական պարտքներ կատարել 484 հոգի։ Ընտրական հանձնաժողովի անդամների խոսքով այստեղ ընտրությունները տեղի են ունենում օրենքի տարին համահունչ առանց միջադեպերի, պատգամավորի թեկնածուների վստահված անձինք ընտրությունների կազմակերպման մակարդակից գոհ են։ Ընտրությունը անցնում է ակտիվ, սովորական ընտրության ձևով, ոչ մի խոչընդոտություն չկա, հանգիստ իր պրոցեսը կատարումը, ու տարբերություն չկա մնացած ընտրություններից, շարքային մարդիկ մոտիկանում ու իրանց ձայնը տալիս են, ոչ մի խնդիր չկա։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Կիրակի։